ռազմի յուրաքանչյուրը ավելացնի իր բաժին պատասխանատվությունը, մեր նահատակված զինվորների պատասխանատվությունը գետնին չթողնելով։ Մայոր Գարուշ Համբարձումյանը, կապիտան Սոս Էլբակյանը, կրտսեր սերժանտներ Սմբատ Գաբրիելյանը և Գրիշա Մաթևոսյանը լիարժեք կրեցին իրենց պատասխանատվությունը Աստծո առաջ, հայրենիք պետության առաջ, մեր ժողովրդի ու պատմության առաջ, մեր նահատակների ու սերունդների առաջ, Եռաբլուրի ու ծիծեռնակաբերդի առաջ, և սա մեր ապրողներիս պատասխանատվության ժամն է։ Օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, այր մեր, որ էր գինս ես, Սուրբ Երիցիանուն քո, եգես սյարքայություն քո, եգեցին դամ քո, որպես էր գինս եվերդի։ Սհաց մեր հանապար զորդ տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողում մերոց պարտապանած, և մի տան իրս մեզի փորձություն, այլ վրգյազ մեզի չարել, զիկոյի արքայություն և զորություն և թար Հավիկյանս ամեն։ Thank you.